Հայաստան-Սփյուռք հարաբերություններն այս իշխանության օրոք ինչպե՞ս կգնահատեք։ Նորմալ։ Ես միայն բարելավում եմ տեսնում։ Մենք կմաղթենք լավը, բայց նոր կառավարությունը պետք է ավելի ամրապնդե Սփյուռքը եւ Հայաստանը, ոչ թե խոսքով, այլ գործով։ Եթե հայը հայասեր է, ինքը կապը միշտ էլ պաշտպանելու է։ Լավ չէ։ Պատճառները շատ կան։ Ամեն մարդ ինչ ուզում է, ասում է։ Դրա համար շատ պատճառներ կան։ Ամեն մարդ մի ձևի է խոսում, մի ձևի է մտածում։ Դրա համար չի լինում հարաբերությունները ու չի ստացվի։ Ով էլ ուզում է լինի, էլ չի ստացվի։ Առաջվանը չի լինելու։ Մեր իշխանություններից է կախված, իշխանությունները ցանկանան ամբողջ հայ ժողովուրդը միասնական կլինի, սրանք չեն ցանկանում, ոչ թե չեն պաշարում, այլ մտածված ձևով Հայաստանը ապամոնտաժում են։ Շատ վատ։ Եւ այնտեղ է մեղավոր, եւ այստեղ է մեղավոր։ Միահամուռություն չկա։ Այդ սուտ միահամուռություն է։ Դա կեղծավորություն է, ես չեմ ընդունում դա։ Ես կկարծեմ, որ հիմա ավելի լավ է։ Ես Սփյուռքից եմ, արդեն հոս եկել սիրահարվել եմ Հայաստանին եւ եթե կարողություն ունենա, կուզեմ հոս գալ եւ վերջին տարիներս հոս ապրել։ Դեպի լավը գնում են։ Չեմ կարծում։ Դե ես ճիշտն ասած չգիտեմ, պիտի որ ամրացվի էլի։ Այո, շատ շատ լավ է եւ շատ ուրախ ենք, որ այդ կապը կա։ Ինձ թվում է շատ լավ է, մենք բոլորս շատ հայրենասեր ենք իհարկե, եւ ուզում ենք Հայաստանը մեկ րոպե շուտ ոտքի կանգնի, անվտանգ լինի իհարկե, որ մարդիկ հանգիստ ուրախ ապրեն, մենք էլ գանք ամեն տարի կամ տարին 2-3 անգամ գանք ներդրումներ անենք, մեր Հայաստանը շինացնենք։